Երկում ենք, որ ներված ենք մենք, քո կրակն է վարվում մեր մեջ, կրակն է վարվում իմ մեջ, ոչինչ չի կանգնեցնի մեզ, քո ետևից ենք մենք վազում, քո կրակն է վարվում մեր մեջ, կրակն է վարվում իմ մեջ, Տերը փրկեց մեզ շարված են շղթաները, ողորմությամբ դրա, դեպի երկինք տանող ճանապարհը, հայտնում է դրա խոսքը, և կրակը հիմա, որ վարվում է մեր մեջ, ոչինչ չի կարող այն անցնել, մեզ ազատեցիր, ողջ փառքը քեզ Տեր, Աստված մեզ փրկել է, և ապրում ենք նրա համար, այս փափագը մեր չի մարի, փափագը մեր չի մարի, ոչինչ չի կանգնեցնի մեզ, քո ետևից ենք մենք վազում, քո կրակն է վարվում մեր մեջ, կրակն է վարվում իմ մեջ, Տերը փրկեց մեզ շարված են շղթաները, ողորմությամբ դրա, դեպի երկինք տանող ճանապարհը, հայտնում է նրա խոսքը, և կրակը հիմա, որ վարվում է մեր մեջ, ոչինչ չի կարող այն անցնել, մեզ ազատեցիր, ողջ փառքը քեզ Տեր, Մերելների ցարություն արար, մերելների ցարություն արար, մեծարում ենք, այնպես սիրեցիր դու աշխարհը, այնպես սիրեցիր դու աշխարհը, մեծարում ենք, Տերը փրկեց մեզ շարված են շղթաները, ողորմությամբ դրա, դեպի երկինք տանող ճանապարհը, հայտնում է նրա խոսքը, Տերը փրկեց մեզ շարված են շղթաները, ողորմությամբ դրա, դեպի երկինք տանող ճանապարհը, հայտնում է նրա խոսքը, և կրակը հիմա, որ վարվում է մեր մեջ, ոչինչ չի կարող այն անցնել, և կրակը հիմա, որ վարվում է մեր մեջ, ոչինչ չի կարող այն անցնել, մեզ ազատեցիր, ողջ փառքը քեզ Տեր, Պատվում է, որ մոտ լինեմ քեզ իմ Տեր, հավատում է, որ մոտ լինեմ քեզ իմ Տեր, բարձրացնում եմ իմ ձեռքերը, գիտեմ չես թողնի ինձ երբեք, բարձրացնում եմ իմ ձեռքերը, Հիսուս քո մեջ ունեմ ամեն բան, Հիսուս քեզ մեծարում, Հիսուս քեզ մեծարում, Հիսուս քեզ մեծարում, փառավորում է, Հիսուս նշում սրտերամ, սիրով քո զորությամբ Հիսուս փառավորում եմ, փառավորում եմ
քեզ մեծարում, Հիսուս քեզ մեծարում, փառավորում եմ, Հիսուս լցրու սրտերը, սիրով քո զորությամբ, Հիսուս փառավորում եմ քեզ, փառավորում եմ քեզ, փառավորում եմ քեզ. Մենք պատվում ենք քեզ, ընդունիր պարկերը մեր սրտից, դու փառավորված ես հավիտյան. Պատվում եմ, որ մոտ լինեմ քեզ իմ Տեր, հավատում եմ, որ մոտ լինեմ քեզ իմ Տեր, բարձրացնում եմ իմ ձեռքերը, գիտեմ չես թողնի ինձ երբեք, բարձրացնում եմ իմ ձեռքերը, Հիսուս քո մեջ ունեմ ամեն բան, Հիսուս քեզ մեծարում, Հիսուս քեզ մեծարում, Հիսուս քեզ մեծարում, փառավորում եմ, Հիսուս լցրու սրտերը, սիրով քո զորությամբ, Հիսուս փառավորում եմ, փառավորում եմ քեզ. Հալելույա. Մենք պատվում ենք քեզ, Հիսուս, փառավորում եմ քեզ. Փառավորում եմ քեզ. Զգացողությունների հետ, որ վերեմ ապրե այս վայրի մեջ։ Նախ շնորհակալություն ամեն կազմակերպիչների համար, որ ունեցանք հնարավորությունը բնության գրկում վայելելու եւ հանգիստ եւ Աստծո ներկայություն եւ ամեն ինչ որ մենք ստեղ ունեցանք այսօր այս պահին։ Ու շնորհակալությունից բացի ես ուզում եմ կիսվեմ խոսքի հայտնությունով, այն խոսքի, որ այսօր մենք լսեցինք։ Խոսքը նրա մասին էր, որ ամեն քրիստոնյա ինքը ունի ուղերձ, պատգամ, հրաման կարելի ասել Աստծո կողմից, որ կանգ չառնի, այլ գնա առաջ։ Ու օրինակ այն նավի պահով էր, որը կարող էր կոտրել սառույցներ։ Ես մի հայտնություն ունեմ, այդ նավը ուներ նպատակ, երբ որ ինքը դուրս էր գալիս սառույցալ օվկիանոս, ուներ նպատակ կոտրելու այդ սառույցները, որովհետև իր հետևից գալու են շատ նավեր, որոնք չունեն այդ ուժը, այդ կարողությունը սառույցներ կոտրելու։ Այսինքն մեր նպատակը որն է, որ գիտենանք, որ այն մենք առաջից գնացող նավն ենք, սառույցներ կոտրող նավն ենք։ Ու միշտ հիշենք, որ մեր հետևից եկողներ կան, նավակներ կան, որոնք չեն կարող այդ սառույցները կոտրել։ Եթե յուրաքանչյուրս այս նպատակը ունենանք, մենք կլինենք հաղթող, ինչպես որ մեր Աստվածն է հաղթող, որովհետև մենք բոլորս կանչված ենք նման լինելու մեր ամենակարող Աստծուն։ Ու այդ նպատակ, ու այդ տեսիլքը մենք մեր առաջ պետք է ունենանք միշտ, գնանք առաջ ու երբեք չկակնենք, ու երբեք չհանձնվենք, ու երբեք չնայենք իրավիճակներին, այլ այդ նավի նման ունենանք տեսիլք ու գնանք մինչև վերջ։ Այն վերջը, որ մեր Աստված մեզ համար ունի։
ու իմանանք, որ մենք մենակ չենք, այլ մեր հաղթող Աստվածը մեզ ուղեկցում է ամեն ժամանակ։ Ես շատ շնորհակալ եմ այս օրվա համար, ամեն կազմակերպչի համար, որ այս երեկույթը կազմել է, որ մենք այսօր այստեղ հավաքված ենք եւ այստեղ ես զգացել եմ Աստծո ռեալ ներկայությունը եւ շատ շնորհակալ եմ ամեն մի ծառայողից, ամեն մի անդամից։ Այսօր ես իմ տպավորությունը քարոզից էր, որ ես չպետք է լինեմ միայն նստած քրիստոնյա, այլ պետք է լինեմ քայլող քրիստոնյա, այսինքն ես իշխանություն ունեմ դևերի վրա, բժշկության վրա, ես ամեն ինչի վրա Հիսուս Քրիստոսի մեջ ունեմ իշխանություն։ Այսօր ես շնորհակալ եմ, որ հենց այս եկեղեցու մեջ եմ, որտեղ այստեղ տեսնում եմ իմ Աստծո ռեալ ներկայությունը ու կենթանի հոգին, եւ ես շնորհակալ եմ, որ այսօր ինձ ընտրել են որպես Ղարաբաղի ծառայող եւ ես ուզում եմ առաջ տանեմ Աստծո գործը առաջ, ամեն անգամ դեպի առաջ ու լինեմ այն մեկից, ով այն քրիստոնյանից, որը չի նստում, այլ ուղղակի քայլում է ամեն անգամ դեպի Հիսուսը, մեր ուղին դեպի Հիսուսն է եւ ես ուզում եմ լինել ավետարանող, որպեսզի ամեն անգամ ավետարանեմ իմ Աստծո խոսքը եւ լինեմ այն մեկը, որը կբժշկի, կազատագրի ու օծերի վրա ուղղակի կքայլի։ Հայտնում բոլոր այն անձանց, ովքեր ջանք ու եռանդ չեն խնայել այսօրվա այս գեղեցիկ օրը մեզ նվիրելու համար, որովհետև հրաշալի է լինել սիրված մարդկանց կոլեկտիվի մեջ, առավել եւս Աստծո ներկայության մեջ։ Շատ շնորհակալ եմ։ Եվ ինչ եմ տանում ինձ հետ տուն։ Աստծո խոսքը բնականաբար ու մանավանդ այն, որ յուրաքանչյուր քրիստոնյա ինքն է որոշում լինել ուղղակի տուրիստներ պտտող մի փոքրիկ նավակ կամ զբոսաշրջության նավակ, թե լինել հածանավ, որ պատրաստ է ընդունել սառույցի սառնությունը, դժվարությունը, բեռը եւ ուշադիր լինել, որ իր հետևից եկողները հանկարծ հետ չմնան այդ սառը ջրերի մեջ, որովհետև աշխարհը իրականում սառն է ու Աստված մեզ միակ տակ տեղը, որ կանչել է իր սերն է։ Ես այս խոսքն եմ ինձ հետ տանում տուն եւ այս որոշումը, թող Աստված օրհնի մեզ բոլորիս եւ իր խոսքը մեր ներսում։ Այսօր այն օրն է, որ Տերն է ստեղծել, մենք հավաքվել ենք այս բնության գրկում ու շնորհակալ ենք այս օրվա համար, այս քանչելի օրվա համար, որովհետև սա մի օր է, որ պետքա փառավորենք Տիրոջը։ Այս օրվա մեջ մի մեծ խորհուրդ կա Աստծո խոսքի հետ շփվելը, Աստծո խոսքը, որ մեզ առաջնորդում է ու ամեն ժամանակվա մեջ Աստծո խոսքը մեզ տանում է մի վայր, որ մենք ստանում ենք մեր հայտնությունները, ու այդ հայտնությունները մեզ համար դառնում է կյանքի փուլ, ու այդ կյանքը, որ մեզ տրված է ի վերուստ, որ մենք շարունակենք Աստծո գործը կատարել, այնքանով, որքանով մեզ վստահված է, այնքանով, որ մենք կարողանում ենք անենք ու մենք անենք ամեն բան լավ վիճակով, լավագույնս տանք Աստծուն ու փառավորենք ամեն ժամանակների մեջ։ Շնորհակալ ենք այսօրվա կազմակերպիչների համար, այսօրվա համար, որ կազմակերպվել է այս օրը, այս գեղեցիկ հրաշալի բնության գրկում, որ Աստծո խոսքը ամենտեղ տարածվի, լսելի լինի, բոլորը լսեն, բոլորը ծանոթանան Աստծո խոսքի հետ ու առաջնորդվեն հենց այդ սառցաբեկորները ջարդող նավերի նման, որ միշտ մենք մեզ հետ տանենք այն մարդկանց, այն խոսքը, որը մեզ առաջնորդում է դեպի հավիտենականություն։ Շատ հիանալի օր անցկացրեցինք, շատ լավ ժամանակ անցավ բնության գրկում, խոսքն էլ օր էր եւ այսինքն պետք է մենք բոլորս իմանանք, որ պետք է լինենք ոչ թե ուղակի մարդ, որ պետք է նստենք եկեղեցում, այլ ուղակի շարժվենք առաջ, ճեղքելով դժվարություններն ու սառույցները։ Ես փառք եմ տալիս Աստծուն այսօրվա համար, որ մեզ հավաքեց մի տեղում, այսքան բացակայությունից հետո, որ չէին կարողանում շփվել իրար հետ, այսօրը շատ օրհնված էր։ Շնորհակալ ենք մեր Հովից, որ հավաքեց եւ տվեց այն խոսքը, որ Աստված այսօր իր միջոցով տվեց մեզ, որ նմանվենք Հիսուսին, լինենք սառցահատ նավի նման, որ կարողանանք մարդկանց մեջից ջարդել, կոտրել են սառույցը, որ տարիներ շարունակ սատանան ձևավորել է մարդկանց մեջ, հեռացրել Աստծուց։ Թող Աստված օգնի մեզ, որ կարողանանք տարածել խոսքը Հայաստանով մեկ, երկրով մեկ, եւ որ հալվի այդ սառույցը մարդկանց մեջից, հալվի այդ ամբողջ կոշտությունը, եւ որ մարդիկ կարողանան շրջվեն դեպի Աստծուն, կարողանան ճանաչել Հիսուս Քրիստոսին եւ կարողանան ապաշխարեն իրենց կյանքը դարձնելով Աստծուն հաճելի, Հիսուսին հաճելի կյանք։
Փառք Աստծո այսօրվա համար։ Շնորհակալ եմ բոլորիդ, որ ես այսօր եմ։ Ուզում եմ այսօրվա խոսքից իմ տպավորության մասին պատմել։ Ես մտածում եմ, որ մենք շատ ժամանակ իրականում ընտրում ենք մեր հանգիստ կյանքը, բայց դա շատ սխալ է, որովհետև շատ մարդիկ կան, որոնք ունեն մեր կարիքը եւ մեր բոլորիս օգնության կարիքը, Հիսուսի օգնության կարիքը։ Եվ մենք պետք է ապացուցենք, որ մենք Հիսուսի հետևորդներն ենք, մեր գործերով, ամեն ինչով, մեր կեցվածքով, մեր կյանքով։ Спасибо Богу за это время, за то, что Он дал нам время провести вместе, за то, что такой прекрасный день. И слово, проповедь была очень хорошая и очень вдохновляющая о том, что нам нужно двигаться вперед и, несмотря ни на что, говорить о Христе, и говорить, чтобы не только мы спасались, но и люди, которым реально нужно спасение, чтобы спасались и познавали Христа. Իրականից հրաշալի օրեր, այսօր մենք որոշակի եկեղեցու որոշակի քույրիկների հետ հավաքվել ենք բնության մեջ, այս կորոնավիրուսի ժամանակ մենք իրականից կարողացանք միասին հավաքվել, ուրախանալ, լսել Տիրոջ խոսքը եւ հետաքրքիր է, ես երբ որ նույնպես լսում եի խոսքը, ես նույնպես ստանում եի հայտնություններ եւ իրականից այնքան կարեւոր է այսօր այս ժամանակներում, որ մենք ոչ թե ուղղակի քրիստոնյաներ լինենք, այլ վերցնենք պատասխանատվություն, իրականից դառնանք այդ սարսափ նավերի նման եւ չապրենք մեզ համար, իրականից կարողանանք ճանապարհ բացել ուրիշների համար, այսինքն չվախենանք ոչ մի բանից, Հիսուսի նման կարողանանք գնալ առաջ ու քանդել այդ իրավիճակները, այդ խնդիրները, որ սատանան բերում է մարդկանց կյանքերի մեջ։ Հիսուսը մեզ տվել է իշխանություն եւ ավետարանների մեջ ասում է գնացեք, ավետարանը քարոզեք, հիվանդներին բժշկեք, դևերին հանեցեք, մեռելներին հարություն տվեք, սա մեր կանչվածությունն է։ Ես կուզեմ, որ ամեն մեկս վերցնենք պատասխանատվություն եւ ապրենք Աստծո պատվիրանի մեջ, քայլենք նրա հետ միասին, իրականից ու բերենք Աստծո ուրախությունը մարդկանց կյանքերի մեջ։ Թող Աստված օրհնի ամեն մեկիդ։